Հրաստանն այս տարի կմիանա հանրային գրքի միջազգային օրվան, սակայն համաճարակի պատճառով հեղինակները տարբեր ստեղծագործություններ կկարդան առցանց։ Գրքասերները հնարավորություն կունենան վիրտուալ հանդիպում ունենալ իրենց սիրելի գրողների հետ։ Գրքի ընթերցանության միջազգային օրը ՅՈՒՆԵՍԿՕ-ի Թբիլիսին գրքի համաշխարհային մայրաքաղաք նախագծին միացել է արդեն։ Պուշկինի հրապարակում գիրքը բարձրաձայն կարդալու հետ մեկտեղ անցորդներին կտրամադրվեն օրվա համար ընտրված գրքեր։ Գրքասերը կբացահայտվի այս տարվա ամփոփիչ միջոցառմանը։